Բարի լույս, երեխեք ջան, իմ համով, հոտով, իմ սիրելի հետևորդներ ջան, ոնց եք։ Ոնց է գնում ձեր գործերը, հələ մի հատ սաղը գրեք, պատմեք, տեսնեմ, ով ինչ ա անում, ով ինչ պատրաստություն ա տենում, ով ուր ա հասե, ինչ գնումներ եք արել, ինչ չեք արել, ինչ ա մնացել, որ պիտի անեք։ Ականջս խի ասենց վառվում, երեխեք ջան, ահա որ ձևի, չգիտեմ խի։ Ես էլ այսօր որոշել եմ կաբաչկայի կոտլետներ անեմ, դդմիկի կոտլետներ, լավ, որ չասեք էլ, կաբաչկայի կոտլետներ եմ որոշել անեմ, արդեն ամեն ինչը քերիչով անցկացրել եմ, բան եմ արել, դրել եմ ջուրը դուրս տա, քամվի, նորակրուտս աղջկա հետ մի հատ սրճեցինք, նայեք, հələ բաժակները դրած են։ Ինքը գնաց իրանց տուն, ես էլ ասել եմ, բաժակներս տեղափոխեմ խոհանոց ու անցնեմ կոտլետիս պատրաստությանը։ Հաց այսօր որ չեմ սարքելու, որովհետև բորշ ունեմ, ու խոկոս ջան, էս խի ես այսօր նկե։ Հաց չունեմ սարքելու, մենակ պիտի կոտլետը սարքեմ, մեկ էլ իրա այդ, ինչով որ պիտի ուտենք, էդի պիտի պատրաստեմ, երեխեք ջան։ Այս էլ իմ երեկվա նվեր ստացած ծաղկեբուկետս, լավ ա, չէ, ծաղկեբուկետս, նոր տարվա ծաղիկս, տեղագտել այսպես ձմեռ պապիների կողքին, որ ոնց պտտացնեմ, ձմեռ պապի երևա, տոնածառ երևա ու ծաղիկս սիրուն երևա, վերջ։ Էս այսպես երեխեք ջան, այս էլ արդեն ոնց հասկացա, նկատեցիք իմ, նայեք, լիքը ջուր ա դուրս տվել, արդեն ինչքան ջուրը թափել եմ, արդեն վերջ։ Մնում ա մենակ ավելացնեմ իրա մեջ 2 ճաշի գդալ ալյուր ու 2 հատ հավկիթ։ Ու անցնեմ արդեն պատրաստելուն։ Էդ էլ պատրաստեմ, վերջացնեմ։ Այսօր վերջապես պիտի արդեն իմ երեկվա պեչենիները, պեչենի չէ էլի, սենց պեչենու նման ա, տենց այդ խմորեղենս անեմ, վերջացնեմ։ Երեկոյան մարդս, մեկ էլ տեսար հյուրեր ունեցանք, համ թեյի սուրճի հետ բանում կունենանք քաղցր, համ էլ կոտլետներս կփորձեն։ Նենց որ երեխեք ջան, տեսքս էլ այսօր սենց, ոչինչ։ Ալարեցի գնամ վարսավիրանոց, ասի լավ լողանամ, հելեմ, համ հավես չունեի, համ էլ ասի դե լավ, մի անգամ էլ ոչինչ, թող սենց լինի։ Համ գլուխս կհանգստանա, համ ես։ Դրա համար հիմա անցնեմ գործ, երեխեք ջան։ Կատլետս վերջացնեմ, ընթացքում մա կմիացնեմ, որ ցույց տամ, թե քաղցրս ոնց եմ պատրաստում։ Ինքը դժվար բան չի, ինքը մենակ շերտավոր խմոր ա, որ պիտի բացես ու քսես, վերջ։ Դե իհարկե ընթացքում ցույց կտամ։ Այդպես։ Հա, շնորհակալություն երեխեք ջան գրանցվելու համար, մի մոռացեք, որ գրանցվեք, նայեք, լայքեք, գրեք ձեր մեկնաբանությունները։ Շատ շնորհակալ եմ բոլորիցդ, անչափ, ասում եմ, գրանցվողներից էլ, չգրանցվողներից էլ։ Նենց որ կարևորը, որ դիտում եք, ալիքս զարգանում ա։ Մերսի շատ երեխեք ջան։ Դե լավ, ոնց որ թե շատ խոսացի, հիմա անցնեմ գործի։ Գնացինք։ Երեխեք ջան, ավելացրեցինք 2 հատ հավկիթը, ավելացրեցինք 150 գրամ ալյուր, արդեն մեր կատլետի ֆարշը, կարելի ասել, պատրաստ ա։ Հիմա տապակը դնենք կրակի վրա, որպեսզի լավ տաքանա յուղը ու անցնենք պատրաստելուն։ Վերջ։ Ինքը լավ քամվել ա, որովհետև մինչև մենք, ես սուրճը պատրաստեցի, խմեցինք, էս կողմէն կողմիկից զրուցեցինք մորաքրոջս աղջկա հետ, ինքը ջուրը լավ դուրս եկավ, քամվեց, այնպես որ վերջ։ Այսպես, մնում ա արդեն անցնենք պատրաստելու պրոցեսին։ Վերջ։ Այ, այսպես։ Всё, հիմա անջատեմ, տապակ թավան դնեմ կրակին, միացնեմ, սկսեմ տապակել։ Ընթացքում եթե բան որոշեմ անեմ կամ ինչ-որ մի զուգահեռ ինչ-որ մի բան անեմ, երեխեք ջան, անպայման կմիացնեմ, ձեզ կտեղեկացնեմ, թե ինչ եմ անելու ու կշարունակեմ իմ գործը։ Իսկ հիմա միանանք քիչ անց։ Երեխեք ջան, կոտլետներս արդեն պատրաստվում է։ Ասի ձեզ ցույց տամ։ Ինձ էլ անուշ հոտ ունի, չեք պատկերացնում։ Հիմա սրանք պատրաստվեն կոտլետները, հետո կանցնեմ արդեն սոուսին։ Բա։ Այսպես։ Всё։ Ցույց տվեցի ձեզ պատրաստելու ընթացքը նաև։ Հիմա իսկապես անջատեմ, կվերջացնեմ, որովհետև իմաստ չունի երեխեք ջան։ Բա ամբողջը ցույց տամ մի խոսքով։ Սկիզբը, մեջտեղը, վերջը ցույց կտամ ու վերջ։ Ու անցնենք հաջորդ գործողությանը։ Կոտլետս վերջացրեցի, ստեղ սալսան սարքեցինք, էս էլ հələ մի հատ նայեք, ինչ գեղեցկություն ա, տնական սարքած զեյթուն։ Հարսս սարքել ա, բերել ա, էս էլ երկու անգամ ա, բայց Սերոժի հետ պիտի գնանք աղբորս հյուրանոցը Սանտայմա, այնտեղից հավաքեմ, որ ես էլ սարքեմ։ Հետո որ սարքեմ, արդեն ցույց կտամ մանրամասն ոնց ենք սարքում, բայց ինքը շատ համով ա։ Նոր, դու ինչ ես անում։ Всё, գնացինք երեխեք ջան։ Բարի լույս, աշխարհիս ամենահամով հոտով հետևորդներիս։ Նոր։ Բարի։ Դե նայել է։ Ողջույն։ Դեմքը փակել այ տղա։ Երեխեք ջան, առավոտ շուտ ա։ Նորոյին տանում ենք հիմա դպրոց։ Ես էլ պիտի գնամ ատամնաբուժարան, աղբորս աղջիկը կանչել ա։ Հիմա Նորոյիս տանենք, թողենք դպրոցում։ Գնանք պապայիս վերցնենք, որտեղ պապաս էլ ատամների հետ խնդիր ունի, պիտի տանենք։ Պապայիս վերցնենք ու գնանք։ Հենց որ, հա, հենց որ հիմա շարժվեցինք։ Կհանդիպենք ներքևում։ Հասել ենք տեղ, նստել ենք, սպասում ենք մինչև աղբորս աղջիկը մեզ կանչի։ Հասել ենք տեղ, նստել ենք, սպասում ենք մինչև աղբորս աղջիկը մեզ կանչի։ Էլ Սերոժն ավտոյի մեջ պարկել ա, սպասում ա մեզ։ Այ պապի ջան, այ հինա։ Կամբինաները, սիրա։ Ես գոջանի, դժվար։ Հա, եսի կարաս տարես, տարվե ֆիլմեք կա։ Հա, կյանք։ Ահա, դու արդեն ազատ ես, Հեր ջան։ Всё, դե, դու հելի, հա, դու հելի, հիմա արդեն ես նստեմ։ Հերթը հասավ ինձ, երեխեք ջան։ Հնարավոր չէ, որ փուջուրը ներել։ Հա, բա, հորքուրի աղջիկ, հերթը իմն ա, ինձ ինչ ես անելու։ Գնացինք։ Հա, անգել ջան։ Ահա, երեխեք ջան։ Հելա՞ք բժշկից։ Մենք բժշկի տեղից դուրս եկանք, աղբորս աղջկա մոտից։ Պապայիս տարանք իրան, սխուր իջացրեցինք։ Ու հիմա Արի սենց դուրս գանք։ Ու հիմա մի հատ բանջարեղենի խանութ մտնենք, երկու բան վերցնենք տան համար, տուր ինձ։ Մի երկու բան ունենք վերցնելու տան համար, վերցնենք ու գնանք։ Մի քիչ ցրտոտ ա, բայց Մտանք մի հատ զավթիկ սարքենք, զավթիկ։ Նախաճաշ։ Նախաճաշենք։ Հələ նայեք մեր կայանատեղի պատերից սիրուն են նկարել։ Այսինքն հավեսով։ Խոնավությունից վարի ա գնացել։ Հարից կոնդիցիոները ձենը խանգարում։ Ահա, հələ երեխեք ինձ սիրուն են։ Տոնածառն էլ կարող են կարես ես։ Հա, ճիշտ է, անլույս է, բայց ոչինչ։ Լույսերը հիմա վառած չի լինի, բայց ոչինչ։ Հեսա մի հատ առաջանանք այնտեղ նկարենք մեր հրապարակը։ Հեսա պլազան էլ էր բաց։ Ու, ձեթի հոտ եկավ։ Դա պամիդորից կա, թե չի։ Նենց որ Սենց մի հատ թեթև նկարի տոնածառ մոնածառը։ Այսպես լույսերն անջատած է հլավոր։ Էս էլ մեր եկեղեցին է։ Օպա։ Hola. Մեր ինչ որ պետք էր մեզ վերցրեցինք։ Ճիշտ է, մանր էր պամիդորը, բայց համով է այդ պամիդորը։ Պամիդորը շատ համով է։ Հիմա Այն սեզոնն է, որ դրանից ավել չի մեծանում։ Հիմա գնանք։ Կարող ես մորոն իր մոտ առնել։ Չէ, դժվար։ Հիմա գնանք Թեմինին տենանք, մի հատ հաց վերցնենք։ Զազա ջան, կարող ա դու իմ պակետը բերած ըլնես։ Մի հատ հաց վերցնենք, որտեվ տունը հաց չկա։ Նորոն երեկ Կոկա-Կոլայի կռիվ էր անում կյանք։ Ասի պապան վաղը կբերի, դու գնա։ Ուй։ Նայեք ինչ սիրուն երեխեքի բանման են կարում։ Գործում։ Մեր լոտոների խանութն է։ Այնպես որ Սերաժը ինձի թողեց, ինքը թափով մտավ, ինքը թափով մտավ հարսիս մոտ։ Մենք հասանք տուն, ես շուշուշու դատարկ եմ։ Հա, գիշերը ուշ եմ քնել, առավոտ է շուտ եմ զարթնել։ Ծովը արդեն կլունիկ է։ Անուշա։ Չէ, այդ խանութը շատ լավ խանութ է, այդ փոքրիկ խանութը։ Ամենալավ ու համով պամիդորներն են։ Այո։ Մանր, Ասեցինք, չէ՞։ մանր։ Ինքը սրանց ավել չի մեծանում, բայց շատ համեղ է։ Համ կա մեջը, էլի։ Թե չէ նայում ես մի 10 տեսակի պամիդոր կա հիմա, բայց ոչ մեկի մեջ այդքան տենց համ լազատ չկա, ինչ որ դե էս էլ արդեն էս է կպրծնի։ Մանдарին ու կլուբնիկ է, գիլասն էլ։ Ինչ գիլաս, ընկեր ջան։ Գիլաս որ հասիր, գիլաս չես ուզում, դրա համար գիլաս է։ Կլուբնիկն ու մանդարինն էլ Նորոյի համար է։ Ոնց է վրացական մեծ են։ Ասեց շատ համով է։ Կտենանք։ Տերը մանր է, մի քիչ փոքր է։ Բայց դե, Բայց դե, ինչ անենք։ Գիլաս տուն ունեինք, դրա Հացը, հացը հանդի տոստադարը, սոկ խմում ես, ես նարինջ Չէ, խմեմ։ ես չեմ խմում, ես սոկը խմում եմ, վատ եմ անում։ Հա։ Հենց որ կհանդիպենք մի քիչ ուշ։ Ծաղիկներ, ծաղիկներ, ծաղիկներ բերեմ, Սիրուն ջան, քո ճամփին, զուրքեմ զարթարեմ։ Հայ, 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 հայ։ Դե լոլիկն էլ լվա։ Թող սառի։ Բայց ոնց որ լավ չի կարմրե, հա։ Յո, հլնա, էհ, էսի արդեն նենց է չորացե ատամներն ջարդել եք որ ուտենք։ Всё։ Նենց է չորացե, նենց հավեսին սուխարիկը։ Էդի դիր ինձի ազս։ Էն մեկն էլ առանց պանիրը կուտեմ։ Okay։ Դու խամոն ես ուզում։ Ես ինձ կսարքեմ մնացածը, դու քեզի սարքի։ Okay։ Տենանք ոնց է սարքում, որ սովորենք քեզանից, մենք էլ սարքենք ուտենք։ Այդ ինչ ես լեցել ավոկադոյի վրա։ Չիայի սերմեր։ Ուտը ինչ, պամիդոր։ Ու խամոն էլ, հա։ Չէ։ Էսի սենց, այն մեկն էլ խաղողով կանեմ իմ համար։ Всё? Այո։ Ու կտրատում ենք պամիդորչիկը։ Մի պամիդորից արդեն երկու հատ կերամ, նենց համով էր կրջան, երևի կծխռանելով ավելի լավ կլիներ։ Հաստատ։ Որտեւ այնքան փոքր է կտրում ես։ Ապրի, դրա համար դե մատերս չեմ Տանջվում ես, հա, բա։ Կծխռ լավ է։ Կծխռ անենք։ Օպա։ Եվ հասցրի երեք հատ էլ կտրեցի, молодец։ Всё։ Տեսնեի, բուրումը պատրաստ է։ Քաղցր է։ Ասում եմ, համով է։ Էլի ոնց որ պետք է պրիսոկ ծրս կատրնել։ Դե տաշտանի չի, բայց համ կա մեջը։ Շատ լավն էր։ Դե լավ, բարեխորժակ քեզ, քեզ չի։ Գնացինք։ Երեխեք ջան, Սերոժը գնաց աշխատանքի, Նորոս էլ քնից ելավ, մի քիչ քնել էր, հոգնած էր։ Հիմա մեր ու տղա պիտի պեչենի սարքենք մինչև պապայի գալը, չէ՞ տղես։ Սարքենք, որ պապան գա, պապային ուրախացնենք, համ էլ արդեն նոր տարի է գալիս, նոր տարվա բաներով էլի սենց տոնածառա, աստղիկա, զանգակա, սենց այսպիսի բաներով համ մենք ուտենք, համ էլ տոնական տեսք կտանք մեր սեղանին։ Ինքը շատ հեշտ է, ոչ մի բան չի գնում, գնում ընդամենը մեկ բան կա, նուտելա ու շերտավոր խմոր, որը որ միշտ ես առնում եմ ու օգտագործում եմ։ Հիմա անենք, համ ես ու տղես կուրախանանք, համ կզբաղվենք, համ էլ պապային սուրճի հետ քաղցր բան կուտենք։ Հենց որ երեխեք ջան, գնացինք, հիմա անցնենք այդ գործին, ես բացեմ, նորը սկսի, չէ՞ կյանք, ու կտրտի ու ուղարկենք ջեռոց։ Ձեռքերս լվանամ։ Վերջ։ Հա, գիտեմ, տղես։ Всё։ Հենց որ երեխեք ջան, շատ շնորհակալություն էլի ու էլի գրելու համար, գրանցվելու համար, շատ մերսի երեխեք ջան, որ մեր կողքին եք, մեզ հասկանում եք, ամեն ձև մեզ поддержка եք անում, մի խոսքով։ Մեր նեղ ու ուրախ օրերին էլ մեր կողքին եք, այսպես ասեմ։ Որ կարդում ենք ձեր գրած մեկնաբանությունները, համ թեթևանում ենք, համ ուրախանում ենք, համ էլ խորհուրդ, եթե պետք է լինում, խորհուրդները տալիս եք։ Ու ինչի համար որ շատ շնորհակալ եմ։ Այնպես որ հիմա խմորս բացեմ ու կտրատենք ու անցնենք գործի։ Չէ՞ կյանքս։ Հիմա մեկ բան դնես դու, արա։ Սենց երեխեք ջան։ Օպպա։ Այ այսպես։ Գրել էի Քրիստինե ջան գոգնոց կապի, որ գործ ես անում։ Երեխեք, գոգնոցով ասեմ ձեզ շատ անհարմար է։ Նա մանավանդ եթե դու հնարավորություն ունես այդ լարքեքը հանելու, դրա համար вообще չես էլ ուզում սկի գոգնոցը կապես։ Այնպես որ շնորհակալություն խորհրդի համար, բայց առանց գոգնոց ավելի լավ է լինում։ Տենց ոնց որ վիզս կախ շատ։ Հիմա։ Այսպես։ Վերջ, հիմա ինչքան ա պետք մեզ չափսերը։ Լավ ա, չէ՞։ Ալե, հոպ։ 4 հատ, չէ՞, կյանքս։ Ու հիմա մենք այսպես կտրում ենք, այ այսպես։ Հավասար ենք բաժանում, որպեսզի համ ծածկի դնենք իրար վրա, համ էլ քանակը ինչ բերի պապան կամ։ Հա, տղես, ասեմ։ Երեխեք ջան, բաժանեցինք հավասար մասերի մեր խմորը ու հիմա բացենք նուտելան։ Ես կքսեմ, շերտը կդնեմ շերտի վրա, նորս էլ կկտրի։ Չէ՞, իմ ախպեր։ Չէ՞, մամայի հրաշքը։ Էս իմ հարսները էս երբ որ ա չեն կանգնում լվացքի պահով։ Դրա համար էլ էս ձենը կարող ա մի քիչ մեզ խանգարել, երեխեք ջան։ Այ, այսպես։ Նայեք, հիմա մաման սենց անում։ Այ, այսպես, իմ տղա։ Սենց։ Նայ, սենց ենք անում։ Ու սա դնում ենք սրա վրա։ Այ, այսպես։ Ու հիմա դու տոնածառով իրան կտրում ես, կյան կարաս, նփոցի։ Մի րոպե բերեմ քեզ մոտ, այսպես։ Որ տար, ասի։ Կորտե, ուժեղ։ Всё? Всё? Մի րոպե, իմ տղա։ Այդե, արա։ Հը, սա ինչ սիրուն եղավ։ Մի րոպե ցույց տամ։ Ահա, երեխեք ջան, ու հիմա այսա կդնենք, ինքը ջեռոցը կբարձրանա, ավելի սիրուն տեսք կստանա ու կմիացնենք, որովհետև հիմա եթե թողեմ, շատ երկար կլինի վիդեոն, այնպես որ ավելի լավ է հիմա անջատեմ, հետո կմիացնեմ ընթացքում էլի։ Օպաշ։ Ապրեմ տղեն։ Սենց սիրուն դնում ես։ Օպա։ Ալեյ հոպ։ Ալեյ հոպ։ Ու հիմա էսի դնենք, հետո մենք մեջը շոկոլադ կա։ Սուր Ես Էդ էլ կյանք։ Վեր։ Դիստեղ, այդ են, էս էլ սիրուն ա, էլի կուրի բան կանենք։ Ու հիմա էս էլ դիր կյանք։ Էս էլ ստեղ դնենք, այս սենց։ Չէ՞։ Իմ տղա, այս սենց անենք, այսա պեչենիները եփի։ Օպա։ Հասցնում ենք պապայի գալուն, չէ՞։ Սոնան էլ ա գալի։ Հենց որ այսօր չէ, Վիկան տունը չի։ Վիկան այսօր իրա կուրսեցիքով գնամ են նոր տարվա հաց ուտելու։ Չէ։ Սենայ են գնում Վիկան։ Սենա վալի։ Որքե՞։ Դիտենք է։ Չի։ Ահա։ Չէ, երեխեք ջան։ Ու հիմա սա ուղարկում ենք ջեռոց։ Ու սպասենք, տեսնենք ոնց է բարձրանում։ Այսպես, սա դնենք այս կողմ, այս սրանք դնենք այս կողմի վրա։ Մի հատ սրբենք ստեղ, որովհետև շոկոլադը թափվել։ Հիմա մեծ կբացենք նոր։ Շոկոլադը մի քիչ թող բան լինի, հալվի, կյանք։ Մեծ կբացենք, շոկոլադը ընդհանուրի մեջ կքսենք ու իրան կծալենք, որպեսզի ավելի հեշտ լինի։ Եղավ, սիրուն տղա։ Չէ՞ կյանք։ Մամա, կերավ պրեսած։ Պրեսած ես ուզում, հենա, տղես, առել եմ քեզի։ Երեխեք, TikTok-ով, Instagram-ով թազա թրենդ ա եղել։ Բեզեն որ անում են, մեջը կրեմներ ու բան են լցնում ու հատապտուղ։ Ասեցի, էսի վերջացնեմ, մի օր էլ հələ այդ բեզեով այդ թրենդը տեսնենք, ոնց ա լինում, համով ա, թե համով չի լինում։ Մի հատ էլ Կրեմ ես երանում։ Մի օր էլ դրանից եմ անելու, փորձեմ։ Տեսնեմ ոնց ա լինելու։ Էլի դու չես կարող, կյանքը կպնի, մի րոպե, մի րոպե։ Մի րոպե, իմ տղա, մի րոպե։ Օրա։ Մի րոպե, իմ կյանք։ Արա, տենամ։ Չեմ կարող ասել, կարող անեմ, ստենց, արա։ Ապրես, ապրես, քո մոտ, այ տենց, քաշի քեզ, ասի։ Lilith, vídeo de WhatsApp. Ալո։ Ես ու տղես վերջացրեցինք մեր գլուխ գործոցները։ Ես էլ սենց։ Էսի ձմեռ պապիկս, այսպես նոր տարվա տպավորություն։ Օպա։ Շատ համով ա ստացվել, փորձել եմ արդեն, նենց որ մնաց պապան փորձի, այո։ Դե լավ, երեխեք ջան, անջատեմ, հետո որ Սերոժին տանք ուտի, փորձի կասենք, կմիացնեմ տենակ դեմքը։ Ինչ ես ավելացնում, քրիշ ջան։ Պեչենի, պեչենիկի, կյանքս։ Դիմա, որ մեկը դա թխե, տղետ թե, տղես թե դու։ Տղես ու ես։ Իո։ Ախպերս ու ես։ Ախպերը դու դու։ Այո։ Չէ, ես փորձեցի, մետ իմ կերածն են ավելացնում, նենց համեղ էր, կոֆեիս հետ իրեք հատ խփեմ գնաց։ Հիմա էլ չայի հետ։ Հա։ Քրիստը արդեն լիքը նկարել է։ Հանդե տուփեր երևում, հեսա Քրիստեն կասի ինչ ա։ Ահա, Քրիստ ջան։ Կյանք ուզում եմ հասկանամ, էսի սենց հենց ոնց նկարած է, տենց մառոժնու, կոնո մառոժնու նման բան ա։ Չգիտեմ, նոր եմ ստացել։ Պապան ինչ Դուբայ տենում ա, բալա ջան։ Զգուշ։ Ինչ է փոքր։ Տեսամ, հավանեցին, հեռվից ասեցի առնեմ, տանենք փորձարկենք։ Եթե բերել եմ, հանձնի վաճառեմ։ Եթե համով ա, էլ չեմ վաճառի, կբերեմ, միանգամից կուտեմ։ Չէ, դե դուք Սոնան փորձեք։ Չայը կարևորը բերել ես, չայը տեսակ փորձարկի։ Բայց սիրուն ա։ Կարևորը համով պիտի լինի։ Կանչակալություն կարող է։ Բայց էդի երևի սպիտակ շոկոլադի համա։ Բարի Սոն ջան, դու էլի կադրի հետևում ես ընկել։ Հա, ոչինչ, ասա։ Ոչ, որ Շոկոլադը սովորական։ Համով ա թե չէ։ Սպիտակ շոկոլադ։ Վատը չի։ Դուբայի չի, դի օրիգինալ է։ Հասկացա, Հա։ Գիտենք, բալա ջան։ Բան նման է։ Ռումինական մարկա է, ինձ թվում ա, Լեքսուս։ Որտեղ ռումինական Այդ որտեղ եմ, դի հետո է գրած։ Lexus։ Որտեղ գրած է բանի վրա։ Չէ, համով ա։ Բայց ամենակարևորը, որ Amazon-ից ենք։ Սոնա, ինչ եղավ։ Բալա ջան։ Ռումինական չի։ Բա։ Թուրքական ա։ Այո։ Որ սա ռումինական ապրանքներ հետ եմ ուզեն։ Հա։ Զգացվեց էլի։ Հա, լա։ Որտեղ ռումինական շոկոլադները այդքան համով չեն։ Թուրքականների մեջ էլ Որ հայերեն խոսում ինձ։ Ես էլ Amazon-ից մեր համար կոնֆետ եմ ուզեցով։ Մի վրա կարի է։ Ալե։ Մենք գիգանտեսական է։ Հա։ Այն ամեն տարվա բանն է, որ կարում ենք։ Ամեն տարվա բանն է, որ ասում ենք։ Այո։ Քեզ դուր ա գալի դրանով հարբել։ Այդպես չի էլ հարբցնում ինքը։ Մի 4-5 հատ Շուպիտոյ շոտ էլի։ Հա։ Դրանց էլ քիչ։ Կարևորը սաղ իմ սիրած համերն ա մեջը։ Շատ կարևոր է, շատ չափից շատ։ Վոդկա, ռոմ, ջին, վիսկի, մեկ էլ լիկյոր։ Պետք է հիմա գիշեր ժամ 12-ը բաց խփի, այդ ժամանակ ենք բացելու ուտենք, թե ոնց։ Ա, 31-ի գիշերի նկատի ունես։ Այո։ Չէ, էսի մինչև 31 երևի կպրծնի։ Դե բացի փորձենք, այս այդտա, վեկալ է ծերդ նստել ես, Որտեւ էսի ուզել ենք Իգաս խմա գիշեր չես վեկալու բաց։ Չէ, չէ, հարցը դրանում է, որ նոր տարվա գիշերն ենք բացելու, թե հիմա կարանք բացենք, օգտվենք ընկերներ։ Դե մոմա բացել կարող եմ 2 օր հետո չլի։ Հա, ասես էլ է չի լինում։ Ալե հո։ Զոնայն է, ձեռն են մատեն ա ճճտացնում, որ Դե մա կդիկենաց ասես ընկեր։ Հələ հոտ ես գա։ Ուզեմ, ուզում ասես ուժեղ ալկոհոլից բան ես ասել, հա։ Է, հոտը քաշի մի հատ։ Պաշտի հոտն է, գարդենի հոտ։ Գարդենը փակած ենք։ Շոկոլադը բացի կոնե հոտ քաշի, տեսի Հիմա շոկոլադը։ քո քիդիկի օպերացիայից հետո քո հոտառությունը շատացել է։ Քեզի որը տամ կյանք։ Նոսնի լոգևի։ Ես κι չգիտեմ ինչ եմ խմում։ Ինձ որը ամենալավը քա։ Ես Մալիբուն եմ սիրում սրա։ Լե Մալիբու շպրտի։ Ոյ։ Ինչի լավն է, ափսա ուտել է։ Ափսա ուտել է։ Եկարին դնենք ծառի վրա որ գտնենք։ Էս անում դու հանգիստ կարող ես դիսկոտեկա, մի 4-5 հատ դցում ես ջեբդ, էթում ես։ Ես ասում բանի չեն հանի սունկից։ Դա ձեզ մի քիչ կուտեմ, թե չէ։ Այդտեղից չեն ուտում, ստեղ, սենց, Հա, բանի։ Կուլոյից։ Այո։ Ինչ բան է, արաղա։ Հա, էլի արաղա։ Բայց որտե՞ց իմացա, որ ասենք հեյտերի մասից որ թե։ Ախ, չէ, մի մոռանում եմ մեկ-մեկ բան, իսկ բան է։ Նո, բաց Դե չեն հայերը սովորի։ Սովորում եմ, բայց մոռանում եմ, այնքան լեզուներ եմ խոսում, արդեն չեմ կարող։ Երեխես խառնում, այ խառնում եմ սա։ Նայ, ջիգար, սենց բացում ես, սենց բռնում ես, Էս ինչ է։ ու ասում ենք, ով սաղ լինի, ես ու դու։ Ում կենացը, իմ ու քո։ Մի րոպե։ Չեմ կարող։ Հեսա ստե նշած է, Աննա, Աննա, Աննա տվեց քուրս։ Սոն ջան, հեսա ստե տված է, որ հետևից պիտի բացես, որ կարողանաս համել խմես։ Խմես։ Կծես ու խմես։ Ես գիտեի ուրիշ ձևից է, Եթե ես քթի որ վերևից է ջարդում, կարող է ֆորգ Հա, ես չես թուղթը։ կարա։ Սա ես շատ եմ, Գնացինք։ մնա։ Կամ ֆորգա ուտես։ Ոնց են ասում, Սոնա։ Para el centro y para adentro, ¿no? Para arriba, para abajo. Arriba, pa abajo, Al centro. Al dentro, հա? Ու մենք չայ ենք խմում, թե ինչ կենաց ենք ասում։ Հա, դե մի, արի։ Երկուսը կարող անենք։ Երկուսը կարող անենք։ Խմում ենք, տաքանում ենք, հետևից չայ խմում ենք, մրսում ենք։ Հա, դու լրի բացեցիր։ Հա, այսենց։ Դե կուլտուրական այդ տղա։ Ահա։ Է։ Բա ողը բերանը դու բացես նոր խմել։ Լավ էլի սերի, հա։ Սենց Մարտինայի պատմությունը։ Ծնունդի օրը։ Արի կյանք։ Զգուշ ես կողմով արի։ Արեք։ Դե բեր։ Կանի, կանի չեմ կարող։ Հա, կեսը ոչ, ջդի կկծես, հետո բան կանես, ոնց հենց ասում։ Para arriba. Արա, Սերժ։ Abajo, al centro y adentro. Y al dentro. Այ չեմ կարող կրծեմ, բայց Կենաց չասեցիք այդ ցավը տա։ Կարևորը ասեցիք, թե ոնց պիտի արվի, էլի։ Տապակ, տապակ։ Ասա որ համով էր Մալիբուն։ Լավ լինենք, առողջ լինենք, բոլորովս միասին։ Անուշ է։ Նայեք չհարբեք։ Հեսա, հե։ Всё։ Բացումն արեցինք բոնբոնի։ Դե մի քանի գրուպ մարդը խփել է։ Ես չեմ կարող։ Ոչ չեմ կարող, ոսկորս։ Ուրեմն չայ ոնց անում ես։ Ոյ կուրոպե համբերիկ։ Հա։ Ինքը։ Ինքը լավն է, ինքը համով է։ Այո։ Ինքը արկագլդորիկ է։ Խմում եք, գտնում եք, ոստիկանը բռնում են, կանգնացնում են, տուգանում են։ Հա, որտեղ մեջը շատ է, բալ։ Ալկոհոլ կա, ալկոհոլ։ Բանը չի բանանում, չի բարձրացնում։ Եկավ հավես ես եմ գնում, մի հինգ հատ Մի ուտում եմ։ քանի Դե արդեն ուրիշ բան է, մի հատ ուտելու համար։ Հա, բա, մի քանի հատ եթե ուտես, Նան ջան, всё։ Դե համար Մալիբունը տարի շուտ պրծա։ Դե համար Մալիբուն անցած տարի շուտ պրծա։ Ամենահամով է ջոյ։ Չէ, Մալիբուն էլ է համով։ Մատուսանն էլ է համով։ Մատուսանը։ Այո։ Տեսփանձները նշանակում է, որ շատ եղած։ Ինչ։ Որ շատ մեծ է։ Մատուսալ են անում բառը, իսպաներեն, Նշանակում է, որ շատ մեծ բառ, մեծ մեծ մարդ ես։ Շատ մեծ մարդ ես, հա։ Այ որ հին, շատ հին ես, որ Հա։ Փաստորեն այս խմիչքը որ դու ծախում ես, ուրեմն վրեն գրած է շատ հին մարդ ես։ Ասում են, ես մա գլխով կմատուսալի։ Հալա։ Հա, ասում են ավելի շատ ծեր ես, քան թե մատուսալ են, հա։ Ահա։ Դու դե բայց դու մեկ ասում մատուսալի, Всё։ Դա նկատում եմ։ Ա, Պրեսնան ջան։ Երկար տեղեկություններ տվեցի։ Մատուսալի մասին երկար տեղեկություն իմացանք, քեզ։ Բայց դու փորձել էի պեչենի։ Հա, մի հատ կերավ հետո վախում որ սարքում էի։ Լիլիթին ասիմ կգաս գործից, ասեց հա, բայց երեն էլ չեկավ։ Ասի գար Միգելին բերեր ուրախանար։ Վերջը լավ։ Այդքան խմելուց հետո մի հատ էլ չայ խմենք։ Հա, խնդալու բան է։ Խմում ենք խմիչք, հետո լիմոնով ու չիայով չայ։ Ոչ, պիտի, ոնց են ասում, իրար անենք երկու մասը։ Հա, համադրենք իրար հետ ու խմենք։ Համ եվրոպացի ենք, համ հայ։ Եվրոպացին ու հայը չայում մեկ էլ ալկոհոլը ինչ կապ։ Ռոսի հետ կապ։ Ես եմ ասում էլի, որ մենք ոդկա ենք խմում։ Առավոտ երեկո ցերեկ գիշեր։ Լոնդոնի ինչ։ Բրիտանիան որ խմում են, Գրանտ Բրիտանիան։ Հա, ինչ են խմում։ Չէ, են խմում սա օրը։ Հա։ Ոնց էլ եվրոպացի են, էլի։ Իա։ Հա։ Լոնդոնում Կոնկրետ շատ ժամ են չայ ունեն։ խմում։ Հա, կոնկրետ ժամ ունեն թե խմելու համար։ Մոռացա, չգիտեի։ Իրանց պեչենիներով, իրանց բիսկիտներով։ Հա, Ժանա ջան, լե ժամի բացի մենք եղել։ Չի ինչ ալը։ Ժամը 2-ի կողմերն է, որտեղ իրանք 5-ին ֆենան անում, 7-ին քնած են արդեն։ Չէ, լավ էս պեչենի։ Մեր հոտելում էլ է, տես գիտես, մենք ժամը 12-ին հասկենց հաց ենք ուտում, բերել ենք անում։ Այնտեղ ենք հաց ուտում հոտելում։ Գիշերը։ Չէ, առավոտ, Առավոտ։ ցերեկ առավոտ։ Հա։ Հետո ֆենան են 7:30-ին ֆենանում, 7-ին 7:30։ Ու մինչև Գիշեր գիշեր ժամը 12-ում էլ մենք ընդ ոչ մի բան։ Ոչ մի բան։ Ու եթե չսրեցի հետևա մենուն, Չէ, սոված ես մնում։ ապրես։ Իսկ ես վերջերս մենակ զգեղեն ու բաբիբար բադաջան։ Հա, բայց ձուկը լավ է, բալ ես։ Հա, բայց մենք չես սովոր ձուկ ենք ուտում, արդեն հոգին եմ, ձուկ էլ չէր ուզում, գիտեն ամ աչքով։ Չեմ կարող։ Ափսոս։ Անգամ չէի կերել, ես անգամ կերել, ես երկու ամսա մեջ մենակ ձկեղեն ենք ուտում։ Բա ձուկա թե ծովամթերք։ Կռապ, մռապ։ Մերլուխա, ես ինչերա։ Տենց էլի, առանձին մենու ունենք։ Ոչ թե մենյու, այլ ինչ որ բռնես է տուրես, սարքես։ Հա, ձեր համար, աշխատողների Այո։ համար։ Մի խոսքով, աշխատողների համար ուրիշ է, հյուրերի համար ուրիշ է։ Դե հա, 4 աստղանի հյուրանոց է։ Ես որ մատկել եկել մեր վրա բողոքում, թե ինչի մենք Ակտիվիա յոգուրտ չունենք։ Այդ Բա։ ֆիրմը որ կա, Ակտիվիա Հա։ կանաչ։ Ակտիվել։ Չէ, Ակտիվիա, չէ, Ակտիվիա։ Ակտիվիա։ Ասենք էդի Մարսողականի համար Այո, լավ է։ ապրես։ Դրանից ասում է, եկել է վրեքնես խժում է մեզի ռեսեպցիոնում, թե բա ինչի էս մեր պարադորում չկա։ Ինչով Սոնաս իր պատմությունները պատմեց, վերջացրեց։ Մենք էլ մեր չայը խմեցինք, պրծանք համարյա։ Ես չեմ պրծել։ Այսօր Թեմինենց ասեցի արեք, այնու վրա ուշեր չեկա։ Այսօր երեխեք ջան, կարևոր ատամս պլոմբեցի, բայց երկար կյանք չի ունենա։ Ինչի՞։ Դե որտեվ ասես փշրվում է բան անում, ժամանակավոր պլոմբ դրեցինք։ Ինչքան ձգի, ձգի կյանք ջան։ Մի հատ էլ կեթած կպլոմբես։ Հələ ես ատամ ունեմ, այս 2 տարի է, որ ասում էին, պետք է քաշենք, անենք, գցենք էդա։ Պլոմբել եմ, փոքր պլոմբել, Տեսնես, ես վախենում եմ քաշելուց։ Միջամտում։ Փոքր միջամտում արել։ Ահա, բես։ Արեցին։ Ես հələ որ յոլա է։ Նենց որ գիտես րոպեն մեկ կոր է գալի։ Այ։ Նա դեռ էս տոնածառից ինձ։ Կատենք եթա։ Այս ներքևը ձուն ա եկել, վերևը ձուն չի եկել։ Առաջություն։ Հալվը իջել է, հասել է դեպի։ Հա, երևի, վերև արևը, այլ արևը։ Կարևորը զանգակի վրա սաղ կա։ Էլ եք թխելու։ Թե չեք թխելու։ Խլում եմ, բայց արդեն պիսոչնի խմորով չչինի։ Ոչ թե։ Բայց էլի սենց ֆորմեկ է, էլի ռեզինից։ Բեճենու փոշին թռավ ոգորտես։ Չմում հեղտով է։ Բայց ասա որ կանֆետից լավն էր։ Իրա մեջ 64 հատ հատիկ կա, երեխեք։ Նենց որ Ինչի։ Բոնբոնի մեջ։ 64 հատ հատիկ կա։ Ու Որ սենց հավաքվենք շուրջ խմելու մի 5 հոգով։ Լավ էլի, մինչև նոր տարի կպրծնի։ Ջրի հետ դնում ա, ալկոհոլ։ Ստեղ բարերում առավոտներ մեկը կտենաս, շինարարություն գնացողն է, որ Կոֆե կոնյակով։ Կոֆե կոնյակով։ Մի փոքր կաթ են լցում կոֆեի վրա, մի քիչ էլ կոնյակ, խմում են, Տաքանում են, դա գործի։ Դեռ ռուսներն են բան ասում։ Կոնյակ ա, կամ էլ լիկյոր ա։ Կյանք ասում է Հայաստանն են սիրուն է զարդարեն նոր տարին։ Կյանք ջան, տարուց տարի վրա ամեն տարի սիրուն զարդարում են։ Ինչ տոմսերն առնում ենք կտանք Հայաստան։ Սուրպրիզ անենք ժողովրդին։ Բա մեր գործերը։ Շատողներ արդեն հաբրկել են։ Չեն ուզում աշխատեն։ Ուզում են մենակ գումար ստանալ։ Ասա տենց ես էլ եմ ուզում։ Ասեցի։ Եթե տեղ կգտնեն, թող ինձ խաբար անեն, ես էլ եթամ։ Ասեցի, որ աշխատենք, դուք կտեսնեք։ Ամսի 19-ից դպրոցները փակվում է։ Երեխեք արդեն մնում են տունը, որ արձակուրդ, վայ։ Դե որ պապան մամը չեկան, զատե արդեն մենք կգնանք։ Բայց որ պապան մաման գային լավ կլիներ։ Հա, շատ լավ կլիներ։ Անցանք լավ է թեման։ Այո։ Դե չեմ ուզում ինքն էլ անեմ գործ։ Այսօր ես հետևորդներիս ասել եմ, երեխեք էլ եմ հատ ասեք տենամ ով ինչա արել, ով ինչա թողել, ով ինչա պատրաստել։ Երկուշաբթի օրվանից սկսում եմ ես էլ։ Երկուշաբթի օրվանից։ Իշլի քյուֆտայա, բանա, ես կատլետ, մատլետ, դրանք հանգիստ կարանք անենք, գցենք սառցարան, որ հետո, ասենք, բան չլինի, էլի։ Շատ Բալկոնում էլ կարաս պահես։ Չէ, կյան, դեմքից, բալկոնը շոգ ա ցերեկը։ Համ շոգ ա, համ արևը ուղիղ բալկոնի վրա է։ Էդ մի գցես մառազիլ կա։ Բայց դե տեսնենք էլ, այս տարի չգիտենք ոնց ենք որոշում։ Մենք որոշում ենք անցած տարվա պես օրը մեկի տուն գնանք, կամ որոշում ենք հավաքվենք մի օր, վերջացնենք գնանք։ Դե բոլոր դեպքերում մի քիչ կարելի է մի բան սարքել։ Դե հա սարքելը սարքել ենք մեր համար։ Տոն ա բոլոր դեպքերում։ Այո։ Նո արդես, մեկ էլ տեսար հյուրեր ունեցան, կամ ինչ-որ մի բան։ Դե մեր հյուրերն էլ, նենց ասում, հյուրեր ունեցան, բան ա։ Մեր կամպանիան ա, էլի։ Ստեղ։ Ստեղ, հա։ Էդ ա, մեր կամպանիան ա։ Իսպանացի էլի ծանոթներ ունենք, ընկերներ են, կարող ա իրանք գան բոլոր դեպքերում, որտեւ իսպանացիք այդ մի գիշերը հավաքվում են, ուտում, խմում, կեֆ են անում, պրծնում երթում են իրանց հարազատների հետ կամ ընկերների միջավայրում։ 24-ին գնում են կամ տղու տունը, կամ աղջկա մամայի տուն, 31-ին է գնում են այն մեկի տունը։ Այդ երկու օրն ա Կոչում են իրանց։ բանը, Nochebuena, բան, լավ գիշեր, մեկ է Nochevieja։ Noche բանը, Հին նոր տարի։ Հին նոր տարի։ Թազա նոր տարի, հին նոր տարի, էլի։ Թազա Մեր նոր հին տարի նոր տարի- 25-ին, հին նոր տարին 31-ին, չէ՞ նշում։ Մեր հին նոր տարին հունվար 13-ին։ 13-ին, հա։ Թե խենք այդքան հին գնաց է, չգիտեմ։ Հա, չիմացա, իրանք կարող է իրանք են հետ գնացել։ Դե թազեն ու շատ լավ երեխեք պատրաստվում են նվերների Հա, դե հարցում։ տեղին թե նվերներով, թե ուտելիքով պատրաստում են հավեսով այդ մի գիշերը։ Սաղովի լցում են իրար գլխի, ասում են, խոսում են, ուտում, խմում են, քեֆ են անում, ով որտեղ հասցնում պարկում քնում է, Քնում ա, առավոտն էլ ով որ պիտի ուր գնա, հելում գնում է։ ամս երկուսից էլ լցում են գործի, վերջ, վсё, պրծավ նոր տարի։ Նույնն էլ ամսի 25-ին։ Հետո զույգերը եթե առանձին են ապրում, ամսի 25-ին տղու կամ Աղջկա մամայի հարազատների պապայի հետ են կամ էլ ընդ։ Մոտավորապես պայմանավորվում են այդ պահը, ու տենց։ Ու տենց նշում են հավեսին։ Մենք էլ ենք էլի հավեսով։ Հիմա կյանք արի 24-ին ընթանք մեր օստուն, 31-ին ընթանք ձեր օստուն։ Էլի համոզին, հա։ Ձերը չնեղանա։ Չէ, ինձ ձեռատալի 25-ին է թակ մեր տուն։ Հիմա տոմսերն առնենք, այդ Հայաստան։ Հա, լավ, ճիշտ է, 31-ին իմ պապայի ծնունդն է, չեղավ։ Լավ, 25-ին այդ մենք ձերոց տուն, 31-ին մեր տուն։ Այոս, այոս։ Բայց ասեմ հումորս լավն էր։ Շատ։ Ուղղակի։ Ուղղակի ես ջղայնանում եմ, խի են տարել ուղիղ չվերթը Ալիկանտե, այլ ոչ Մադրիդ։ Ալիկանտեում քիչ է թռիչքներ, ընկեր ջան, շատ քիչ է։ Իսպանիային համեմատ էլի, Վալենսիայի համեմատ, Բարսելոնի, Մադրիդի, դե այնտեղ ամեն մի րոպեն, երկու րոպեն մեկ սամոլյոտ է բարձրանում իջնում։ Իսկ այդտեղ Ալիկանտեում քիչ է։ Բա եթե Մադրիդում լիներ, մեզի մոտիկ էր, այնտեղ պրյամո կգնա, բայց Բոլոր դեպքերում այդքան էլ հեռու չի մեզանից Ալիկանտեն, համարյա մի ժամվա տարբերություն է տալի։ Ստուց Մադրիդ, թե մի ժամ ու կես Մադրիդ ես գնում, երկու ժամ ու կես հետո Ալիկանտե, չէ, չէ, լավ մի ժամվա տարբերություն։ Բա էդ եմ ասում։ Հետաքրքրվել ես ինչ կամպանիա։ Թե այն կամպանիա նման ախմախ կամպանիա։ Չգիտեմ, դե ես Instagram-ով տեսա, որ Instagram ու TikTok, որ բան էին անում, ժողովուրդը բողոքում էին։ Հələ չեն թռել, արդեն բողոքում են։ Այդ կամպանիայից։ Ինչ որ ասում է բանի նման է։ Ryanair-ի նման է։ Այդ վեշերի, քաշերի, սումկեքի, բաների պահով որ զզվցնում են, ասում է նույնն էլ էդի է։ Դատարկ, մենակ պիտի տոմս առնես ու ձեռներդ ցես թափ տալով գնաս, այդ ռյուկզակը էլ չես կարա ուսիդ գցես։ Միշտ էլ մենք չամադան ենք առել, չամադան ենք տարել հետներս, 8 կիլանոցը կամ 10 կիլո, էդ էլ հետներս տարել ենք, բայց այս վերջում բան արին, չէ՞, ասացին, եթե ուզում ես ուղարկես սամոլյոտ, պիտի փող մուծես։ Հա։ Ու 23 կիլոյի չափով փող ենք մուծել, երեխեք ջան։ Ու ջղայնացամ, ասացին, ես էլ այդ կամպանիայից չեմ Այ ապրես։ Բացի դրանից էլ 30 րոպե համարյա Դրսում ցրտին 30 րոպե կանգնել ենք, ներսն ենք հերթ կանգնե, սաղովս, սաղովս։ Ամբողջ Որ ինքնաթիռի վրոդի բանը կանգնեք հերթ, որ հեսա գնում եք ինքնաթիռ նստեք։ Իջեցին մի 30 րոպե էլ դուրսը կանգնացրեցին սաղից, նոր ասացին նստեք սամոլյոտ գնացեք։ Մինչև այդ հարցերը լուծեցին, ինքնաթիռը մաքրեցին, եսի ինչ արեցին, նոր ասեցին այդքան դուրսը կանգնել ենք, սառել ենք, նոր ասում են դե նստեք որ թռնենք։ Դե հիմա։ Բայց Մի դե որ խոսքով կարճ է ճանապարհը, այդ դրա համար ամեն ինչ արժի։ Ինձ թվում է, 5 կարելի է ժամ, փորձել։ 5 ժամ քանի րոպե։ Դե մանկեր ջան, 5 ժամով չենք թռել, թռել ենք 3 ժամ, չէ՞։ 3 ժամ։ Ամենաերկարը Մոսկվա, Ռուսաստանով էր, որ 4 ժամ ու կես ենք թռել։ 4 ժամ ու կես, այո։ Մոսկվա դե 5 ժամ ինչ, ավելի լավ է մի հատ ցենց թռիչք լինի, քան թե կարճ, եթում ես այնտեղ սպասում ես մի 5-6 ժամ։ Հա դե, մի խոսքով տեսնենք ոնց կլինի, երեխեք ջան, ոնց է լինի, երևի թե Սերաժը ճիշտ է ասում։ Ուղիղը ավելի լավ է, քան թե ասենք որ իջնում ես, ուղիղ հետո ուրիշ երկիր, հետո տեղից գնում ես։ Դա էլ այդպես պատմություն էր։ Մնաց տենանք երբ ենք թռնում Հայաստան։ Ասեցի, 25-ին թռնում ենք ձերոնց տուն Նոր տարի, որ հասնենք հետ գանք 31-ին մերոնց տուն։ Չէ, մի օրով չարժի Հայաստան գնալ։ Դու դες ասած բարև ձեզ, հետ կաս։ Բայց չենք հասցնի ասենք բարև։ Հազիվ կար αերոպորտում ես գնալ։ Դի բան անենք։ Այն որ դե թեմին ասել որ էժան տոմսեր որ դարձել են մեկ-մեկ 35 եվրո, այդքան կոխը խմենք։ Դե այդքան կենց սամոլյոտ իջնի, պատուհանից ասենք մենք ստեղ ենք ու այդ նույն ռեսով ենք գա։ Այդպես մարդիկ էլ փոխել ենք ասել, լավ է։ Եկանք, ձեզ տես, տեսանք գնացիք, վсё։ Ծախսի տակ գնանք։ Հա, այդ էլ կա։ Լավ։ Լավ, այսօր այսքանով ավարտենք։ Այոս։ Կհանդիպենք հաջորդ վլոգում։